Պարոն Սադրյան, իշխանամետ շրջանակներում խոսակցություններ կան, որ արդեն կոալիցիա կազմվել է ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի և ՕԵԿ-ի միջև։ Դուք ինչ-որ տեղեկություններ ունեք այդ մասին։ Իշխանական խոհանոցին ես այդքան մոտիկի ստանոթ չեմ։ Խոսակցությունները ես եմ լսել ինչ-որ բաներ, բայց քանի որ այսպես միջնորդված երրորդ-չորրորդ հանդիպումից հայտնված իրավունք չունեի քաղաքական գործիչ այդպես որպես հստակված ներկայացնելու, ես հիմա զգուշանում եմ որպես։ Իսկ հավանական ի՞նչ սցենար եք դուք կարծում, որ կզարգանա։ Ավելի մասնակցությունը, քան թե ոչ մասնակցությունը իշխանական ներկայացնում և ՀՀԿ-ի և օրինացիությունը։ Իսկ մյուս կոալիցիոն գործընկերը։ Մյուս կոալիցիոն գործընկերների կարծում եմ Դաշնակցյանն արդեն հայտարարել է, որ չի մտնել կոալիցիայի մեջ։ Ժառանգության մասին։ Ժառանգությունը հազիվ թե ինչ որ բան անի, թե որոշ այսպես շնչին հավանականություն կա, բայց շատ քիչ եմ համարում այդ հավանականության իրականությունը։ Իսկ կարծում եմ այսպես հարկին իրենք թեպետ հարկը մեծ հաճույքով կմտներ այդ կոալիցիոն կառույցների մեջ, մենք հարկը իրենք չեն հրավիրի մասնակցելու։ Այդ հարկը քաշվել է իշխանական ճամբարից, ոչ թե իրա։ Իսկ ինչն է ձեզ տալիս այդպիսի կարծիք ունենալու, ինչ որն է ՀԱԿ-ի գործունեության մեջ, որ մասնավորապես որ դրվագն է ձեզ այդ մասին հուշում։ Հատի գործունեության մեջ առաջերդին իմ վրա շխիտ բացական տպավորություն թողեց մարտի 1-ի դեպքերում Լևոն Տեր-Պետրոսյանի նրա որոշ կողմնակիցների այսպես ասած քայլերը, իմ վրա բավական բացական տպավորություն թողեց, որ ասենք այն ակտիվիստները, որոնք ոգևորված այսպես ասած հեղափոխական պայքարին, վերջում գնացին, նրանցից շատերը նստեցին, այսպես ասած դառնությամբ ճաշակեցին այդ 7-8 ավելի ամիսների այսպես բաները, իսկ մյուսները, որոնք ընդհանրապես չէին էլ ցանկանում, որ նման բաները, նրանք պրոստը փորձեցին օգտվել մյուսների կատարած քայլերից։ Եվ այս տեսակետից հարկը ինքը արդեն վարկաբեկվել է այս անցած ուղով 2007-2008 թվականից մինչև 2012 թվականը 4 տարվա մեջ հատը ինքան վարկաբեկվեց, որ գործարար նրա, որ հատից անջատվեց նրա հիմնական կորիզներից մեկը ազատ ժողովրդավարների խումբը, և ազատ ժողովրդավարների խումբը, երբ որ միացավ ժառանգությանը, որին փորձում էր հատը անընդհատ այսպես ասած սեփյառով վարկաբեկել, ցույց տվեց, որ հակը սա է։ Իսկ առավել ևս հաջորդ քայլերը արդեն այսպես ասած պրիմիտիվ քաղաքական հաշվարկների, դա այսպես երկխոսության այն բաններ, այսպես ասած ծիծաղելի գործընթացները, որ տեղի ունեցան անցած տարվա աշնանը, և վերջի վերջո առավել ևս ծիծաղելի, երբ որ հակը վերջի շրջանում փորձեց այսպես ասած միավորման կամ համախմբման ինչ-որ քայլեր անել Բարգավաճ Հայաստանի և այսպես Դաշնակցության հետ, որոնց թևերը քշտած չէ։ Այսինքն, եթե ամփոփենք, ձեր սրտով է թե ոչ, որ ՀԱԿ-ը խորհրդարան պետք է մտնի։ ՀԱԿ-ի խորհրդարան մտնելը ես ինքս սրտով, ես էմոցիաներով չեմ ղեկավարում, երբ որ խոսքը գնում է հայ ժողովրդի, Հայաստան երկրի մասին, ես կարող եմ ասել, որ խորհրդարանում լինելը այդքան էլ վատ չի, երբ որ այդպես պրոֆեսիոնալ կարողություններ ունեցող մարդիկ կան, որոնք կարող են ինչ-որ բաներ ասել, բայց ցավում եմ, որ նրանք ոնց որ հայկական ժամանակ թերթն է հաճախ այսպես ասած առանց որևիցե հիմնավորման բանանում, և մեր ժողովրդին փորձում է սովորացնել, որ հիմքեր պետք չեն, պետք է մենակ այսպես այլանդակ խոսքերով քննադատություն, նման մեթոդը կարող է ազգային ժողովում էլ բանանի, որ ազգային ժողովի վարկաբեկման նոր հնարավորություններ կստեղծի։ Կարծում եմ այդ տեսակետից այդքան լավ չի։ Շնորհակալ եմ։